ապովի է մտել եւ առաջարկի գործողություններ են դրել։ Նախ չեմ համարում, որ երբևէ մենք ունենանք այնպիսի արձանագրի, որ Հայաստանի Հանրապետությունը հայ մնալու, Արցախը հայկական պահելու եւ հետագայում նաեւ Հայաստանի Հանրապետության գույության շարժումը կարող է խաթարվել կամ նվազում հատվածել։ Ես չեմ ուզում երբևէ հավատալ, որ մենք նմանօրինակ արձանագրում երբևէ կանենք։ Եթե նմանօրինակ արձանագրում անենք, ապա որոշ ձեր գործընկերներ դրանից կուրախանան, ինչպես ես հասկանում եմ իրենց հարցերից։ Ներողություն եմ խնդրում։ Իհարկե, ներողություն։ Ինչ վերաբերվում է, ինչ վերաբերվում է շարժման հետագայից, ապա դրանք, եթե ես մի քիչ ուշանամ, առանց ինձ կհնչեցնեմ այս հրապարակից, և այսպես ձևակերպեմ։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր հայ պիտի խիստ կարևորի այն փաստը, որ աշխարհը տեսնի, որ մենք գլուխներս կախ չենք համակերպվել այն ամենի հետ, ինչ փորձում են մեր վզից հաթաթել օտար երկրյա շահերը սպասարկող։